Կարծում եմ, որ այս վերջի մի շաբաթվա կամ երկու շաբաթվա ընթացքում թե առանձնահատուկ զարգացումներ արտաքին քաղաքացիական դաշտում մենք չենք ունեցել, բացառությամբ երևի թե ամենակարևոր իրադարձությունը դա ՆԱՏՕ-ի գագաթնային ժողովներ, որին մասնակցել էր նաև Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, բնականաբար մեզ համար այդ միջոցառման կարևորությունը ոչ միայն եւ ոչ այնքան ասենք այն փաստաթղթերն են կամ այն հայտարարությունները, որոնք որ հնչել են եւ տարբեր թեմատի մեկնաբանություններ ստացել եւ Հայաստանի պաշտոնյաների եւ մամուլում եւ փորձագիտական դաշտում, բայց ամենակարևորը կարծում եմ հենց փաստն էր այդ իրադարձության, որտեղ հասկանալի է, որ վերջի տարվա, վերջի մի քանի ամսվա այդ զարգացումների համատեքստում Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունների համատեքստում, ինչպես նաեւ ավելի այդ գլոբալ, այդպես կոչված նոր սարը պատերազմի պայմաններում Հայաստանին ավելի դժվար է լինում պահպանել այն բալանսավորված արտաքին քաղաքականությունը, այն քաղաքականություն, որը թվում է ամբողջ այս երրորդ հանրապետության անկախության ընթացքում եղել է, եթե կարելի ասել, Հայաստանի այդ վիզիտի քարտը եղել է գլխավոր առանձնահատկությունը Հայաստանի արտաքին քաղաքականության, եւ այն փաստը, որ չնայած Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև բավականին լուրջ լարվածության ներկայությամբ հապկանտամ երկրի եւ Ռուսաստանի ռազմաքաղաքական դաշնակից երկրի նախագահան մասնակցել է ՆԱՏՕ-ի գագաթնային ժողովին, իդեպ բավականին կարևոր եւ լուրջ հանդիպումներ ունենալով եւ ՆԱՏՕ անդամ երկրների եւ ինչ կան դուք տեղակեք, նաեւ տեղի ունեցավ արդեն վերջի ամսվա ընթացքում երկրորդ հանդիպումը Իլհամ Ալիևի հետ, որը որ բնականաբար այս անգամ հասկանալի պատճառներով նախաձեռնել էր ամերիկյան կողմը պետքարտուղար կերի ջանքերով, տեղի ունեցավ հերթական հանդիպում, որի ժամանակ արդեն երկրորդ Մինսկի խմբի անդամ երկրի ղեկավարությունը, կարծում եմ, բավականին հստակ դրեց հարցը, որ որևէ ձևով ռազմական գործողությունների վերսկումը շփման գոտում անթույլատրելի է, եւ մենք հերթական անգամ տեսնում ենք, որ չնայած որոշ, կարելի ասել, խանդի տեսարանների բուն Մինսկի խմբի շրջանակներում, այսինքն դեր ունեցավ օգոստոսի սկզբին նախագահ Պուտինի կազմակերպած միջոցառումը, սեպտեմբերի սկզբին տեղի ունեցավ արդեն Միացյալ Նահանգների կողմից կազմակերպված միջոցառումը, եւ խոսքը գնում, որ հնարավոր արդեն երրորդ Մինսկի խմբի համանախագահ երկիրը, Ֆրանսիան, նույնպես փորձում է կազմակերպել նամատիպ մի հանդիպում, արդյոք դա տեղի կունենա Փարիզում, թե ասենք Նյու Յորքում ՄԱԿ-ի Գենասամբլեայի շրջանակներում, արդեն պարզ կլինի մոտակա ժամանակներում, բայց այս ամբողջ իրավիճակում մենք հերթական անգամ կարող ենք համոզվենք, որ չնայած այն բոլոր խնդիրների, որոնք որ գոյություն ունեն եւ թվում է թե միայն եւ միայն խորանում են Ռուսաստանի եւ Արմենիան երկրների միջեւ, Մինսկի ֆորմատը պահպանվում է, իր գործունեությունը չի կորցնում իր ակտուալությունը, եւ թվում է թե առնվազն այն խնդիրը, որը կոչվում է խաղաղության պահպանում շփման գոտում, Ղարաբաղյան կոնֆլիկտի շփման գոտում, բնականաբար հանդիսանում է եւ առաջնահերթ խնդիր այդ ֆորմատի, բանակցային ֆորմատի շրջանակներում, եւ միգուցե բազմիցս ինչ որ նշվել էր, նաեւ թվում է թե բացառիկ այն թեմաներից մեկը, որի շուրջ կա առնվազն համաձայնություն ընդհանուր Մինսկի խմբի բոլոր համանախագահ երկրների կողմից, եւ կարծում եմ նաեւ, որ այս իրավիճակում մենք տեսնում ենք, որ հայկական կողմերից իրագործվող այդպես կոչված զսպման քաղաքականությունը, որի ռազմական, ասենք, բաղադրիչը մենք տեսանք օգոստոսի սկզբի այդ իրադարձությունների ժամանակ, երբ որ փաստացի բավականին ծանր
կորուստների գնով ադրբեջանցիք հերթական անգամ համոզվեցին այն ճշմարտության մեջ, որ յուրաքանչյուր հետագա էսկալացիան եւ յուրաքանչյուր նոր պատերազմ, եթե վերսկսվի Ղարաբաղյան կոնֆլիկտի շուրջ, պարզապես ավելի թանկ եւ ավելի լուրջ գին կունենա առաջերտին այն կողմի համար, որը կնախաձեռնի եւ խոսքը գնում է բնականաբար Ադրբեջանի մասին, իսկ հայկական այդ զսպման քաղաքականության չվերսման փորձերի ուղված այդ քաղաքականության քաղաքական բաղադրիչ, եթե կարելի ասել, դա մենք տեսանք եւ Սոչի եւ Ուելսի հանդիպումների ժամանակ, երբ որ մեծ գերտերությունները նույնպես այդ առումով կարելի ասել աջակցում են Հայաստանի փորձերին, ինչքան հնարավոր է զսպել հետագա էսկալացիան շփման գոտում։ Կարծում եմ այս երկու իրար հետ կապված իրադարձությունները կամ գործընթացները ամենակարևորն են վերջի այս 10 օրվա մի շաբաթվա ընթացքում։